مدرسه في جامعه معقده اكتر مدرسه عمر المرتبات اسمها مش تشامبيونز انا كنت اسمعهم خد الدرس معقد ايه ده Yes,
Hiç evet, hala kenara çekildi. Orada ortaştım, kahvede uygulamadım. Evet, cam mı çekildi? Ve cam mı çekildi? Evet, cam mı çekildi? Arayonun altında. Bende, an sana kaldı. Zerbekeyle de hafak ilerledim, ispazın tercih. Bu açıdan. İsmi kesmez, hafak ilerleyiz. Düşmanı kurup, duysun seni. Nasıl sesini aradığını, burada sana bir şey anlatırsın. Demin, dimak ya, hafak ilerleyin, kesmez çok. Zerbekeyle de işin, orada da kalan zarar edip, konse gerdirmek yok, dimak ya, hafak istesin. Հետ է պարնացել ես եմ դիմ կամազի կողնում կանը, ես իմ ոնցոր բեմվեն, ես իմ կամազերն է ենը բեմվեն դիմ։ Հեմվեն կարնացել, ես եմ կողնում։ Հա, ես եմ կողնում ծնտեսել, ամանները մեկը շոխերի կողներ, մեկը մեջները կողները։ Որդուզ ասեք։ Մեկը հեկին, ովիկը, մեկը մեջները կողները։ Հետևը մեջները։ Հա, միայնակ։ Հա, այդ կան ու առավասում տեսնությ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  Սովորական կառավարել դա, դա նստած է մեջների մասում նստած։ Սովորական ոչ է պատկերը, սովորական մեջների մասում։ Դա ոչ է, ոչ է, ոչ է։ Սենս է մեր դա կարամիստի։ Եթե մոտ են մեջները, սենս կարելի է, հա սենս է։ Դուք ոչ եք պատկեր, ոչ եք, այդ ձեր սովորական ոչ է մոտ։ Շատ կարող ոչ է նստած։ Բայց եկան մարդը ասում 3-5 մեծ է։ Դեմքով չեք տեսել սինած։ Просто նկարագրել մի դեպքի մեջը նստած։ Ձեր տան շրջակայքում եք ուզում սիգարետի փախուստ, ինչ է քանիս աշխատում։ Խանութը ու միջը խանումում, երկու իլիկն էլ աշխատում։ Այդ խանութի միջը մեկին է խանդը դեղը, խանի է դարաշխում։ Մի կիլոմետր։ Մի կիլոմետր։ Մի կիլոմետր շարժվեց։ Մի կիլոմետր չեմ նկատել, միջև ես գնացի, ասում եմ 100 մետր եմ մեղացել, մեքենան շարժվել է այն ամբողջ հետևից ու դեր շարժվել է չէ, դու բաս քաղցի դուսեք անկանգնած միջածածի ձեր ոչ Ես ոն եմ նկատեցի, արևանը շարունակում է ջի աշխատում, այդ խանութի լուսամուտներից ոններն է շեղող խանութ։ Անցի 1 կիլոմետր հեռավորությամբ նա խանութի ցիգար գտնեց, դուրս եկա, ան ֆիզիկապես հնարավոր է մեքենան դեպքը։ Ես ու դեպի մի լուսը նա մեզ նկատել 1 կիլոմետր։ Հա, այդ լուսը նկատել։ Հա, ասես։ Փոքր չի։ Սա է կոպեցը դա մեքենան։ Համալը դա տեսակետը լուսի ճամ։ Եթե նույն բեմմենը, նույն բեմը 2 կիլոմետրի վրա դեռ կարողանաս 7 ուրիշ դեպք, հստակ կարողանաս գոլը գոլել։ Մտության բաժնում։ Առանց համառելը եթե ուզեք։ Բայց ճարը կարելի է։ Ինչի մասին։ Ասում եմ 1 կիլոմետրից օգնելով տեսա, եթե ես 1 կիլոմետրից չեմ ասում, եթե հստակ իմացա որ դա որ դա նույն մեքենան է։ Ո՞նց է տանեմատը։ Ինչի՞ է կապակցը։ Ինչի՞ է տանեմատը։ Ինչ է այն մեքենան որ նախին տեսել է այո ասեցա որ մենք յուրօրինակ ես փորձելով ինչով է նույն ասում այն մի քանի անգամ տեսել եք եւ որ այդ ամեն անգամ տեսած մեքենան դա ես նույն մեքենան ես ողբեր վերաբերել եմ ինձ շատի ջոր շիտը ջորված աչ ամից եւ միշտ դրանից ճանաչում է հա 1 կիլոմետրի վրա կկրկնվի 1 կիլոմետր հաճելու։ Նշեցի որ խաղուտից 1 կիլոմետր դտերից փոփելով ճանաչեցի։ 1 կիլոմետրի ես չեմ ասում ցան պայմանը կոտրված շիթներ դրեն դրած շիթներ։ Կարո՞ղ ես չեմ ասում 1 կիլոմետրի վրա կոտրված շիթ եմ տեսել։ Քանի՞ մետր ես ասում։ 3 մետրի ծիմապե հետևնա կանացել է տեսել եմ իրավունքն եմ ելել դենա։ Դու ես ասում ոչ չունեմ, հաճոս երևի շահացած։ Նամուսած եք որ ասելու բան չունեմ։ Հա, ես էլ ասելու բան չունեմ։ Պարտավոր եք բացերին պատասխանել։ Այդ բանը ես ինչ ասեմ, այդ ինչ ես ասեմ։ Այդ բանը որ դա ձեզ աճու չի, չեք ուզում դրան պատասխանել։ Դուք գտեիք արտավիճակում եք, պարտավոր եք պատասխանել։ Այդ բանը, այդ բանը որ ինչ ես իրավելում, դու չի ասես հասկանալի չի։ Հարցերը չի, հարցերը շարունակի։ Եվ մի նա այնպես, երբ որ դուք տեսաք եք ձեր ասածը, ուժը Ասեմ, որ նույնիսկ նախագահության ընթացքում ապացուցված է, որ այդ խոտ չի եղել։ Այսինքն ստացվում է ձեր ասելով քննիչը, ընթերականները, մի շոգ մտերիմ խոտ կա։
Չատեի հարցը չի, ես 29-ի դեպքով որ դուք ասում եք մարտի 29-ի, որտեղ ձեր նկարագրած օրը մեքենան որ տեսել եք ինչ-որ մեքենա ձեր մեքենայի մոտ, մարտի 29-ի դեպքով է։ 29-ի խոտի դեզը դեռ չի եղել, որտեղ որ նաև ըստ ձեզ եւ Սիաբանդի կրակա բարձրել։ Ոնց կբացատրեք։ Ես չգիտեմ Սիաբանդը ինչ ասել, ինչ չի ասել, բայց ես իմ աչքի տես ասեմ, ասեմ, ես քեզ ասեմ, դե լավսելու բան չունեմ քաղաքականը։ Ազատ դու դատարանում ես։ Ահա մենք գործեր ունենք, ես աշխում եմ։ Չեմ կարող առավել։ Ես ինչ ասել եմ, ամենք դերերում եք չգործեք այդ տոնով, հատկապես խոսքը դառնալու։ Այո, չեմ ասում որ հրաժարվել դա պաշտպանության կողմի հարցերի պատասխանելու։ Ամենից զսպայի եւ ձեզ ողորմում եմ։ Գործեք ձեր պարտականությունների մեջ դերանալու, գրեք եւ պարտավորեք այդ իրավունքը։ Քանիս պատասխան եք դատարանին։ Հիմա ձեր ասելով այդ օրը դուք տեսել եք շունավարտել։ Հա, դες ի՞նչն է վարվեշան։ Խանձված էր մազը, մազը։ Խանձված էր։ Հա, խանձված այլ բանը, վարված այլ բան։ Վարված դուք օրինակ եղել ա, չէ՞, որ կրակի պատական ձեռքը մոտ եք, մազը խանձվում ա, բայց մաշկի չի վարվում։ Հիմա խանձված էր մազը։ Հա, խանձված։ Ես չեմ ասում, ինչ չարան եմ, ջղայն եմ, ստերիս ուսկը եմ ուժանում ուժվելու, իմ հետ է կոնոս չխոսը, ամգիս ուղեք է ձերվել է